Αστοχώσκεν βιδιγαρτάμ, χρωμα έτσβοτς κερβάτς να μαγίνιν και ροκκυλούχεν αγατσίν δάσνεμεκ χαμαρνέρα. Ουστιμέκ χαβατκό βαρταρατσάτζ λαλόβ, χαγαβουτιούν ουνίκ αστουτζόετ, μερδερότσε Ιησούς Χριστόσι Τσερκόβ. Βορούν միջոցով ընդունեցինք հավատքով այս շնորհքին մոդենալնը, որում մեջ կեցերենք, և Աստուծո փառքին հուսովը գբարձինք։ Եվ ոչ միայն այսքան, հավանաև նեղություններու մեջ գբարձինք, վասենզի գիտենք, թե նեղությունը համբերություն կգործե, և համբերությունը փորձառություն, ու փորձառությունը հույս, և հույսը ամոթով չծկեր, վասենզի Աստուծո սերը մեր սիրտերու մեջ տարածված է, հոգվույն սրբո ձեռքով, որ մեզի դրվեցավ։ Վասնզի, երբ մենք թեր դգար էինք, հարմար ժամանակին Քրիստոս ամպարիշներուն համար մերավ։ Վասնզի, արդարի մավար հազիվ գլլա, որ մեկը մերնի, բայց պարի մարդում համար կարելի է, որ մեկը համարցագի մերնի։ Սակայն Աստված իր սերը զոր մեր վրա ուներ, հայտնեց, որ երբ թեր մեղավոր էինք, Քրիստոս մեզի համար մերավ։ Ուրեմն հիմա, որ իր արյունով արդարացանք, որչեւ ավելի իր մոմ պիտի ազատինք փառ գտնեն։ Վասնզի, եթե մեր թշնամի եղած ադենը Աստուծո հետ հաշտվեցանք իր որդվի մահովը, որչեւ ավելի մեր հաշտված ադենը պիտի ապրինք անոր կյանքով։ Եվ ոչ միայն այս, հապա Աստուծով գբարձենանք ալ մեր դերոճը Հիսուս Քրիստոսի ձեռքով, որով հիմա հաշտությունը ընդունեցինք։ Այսօր աշխարհի մեջ մեծ պետություններ կան, և երբ որ կուզեն մեկը պատվել, որ հայրենիքին ծառայություն արած է, կամ հայրենիքին բանակի մեջ պատերազմի ընթացքին հերոսացած է, մեռած է, կամ ասկասեր նահատակմը, և կուզեն զինքը պատվել, բարձրակույն շքանշանը, որ կուտան խաչ մնեն։ Այդ խաչը ֆրանսերենով կկոչվի պատերազմի խաչ, իսկ անգլիացիներուն համար Վիկտորիայի խաչն է, իրենց թագուհին անունով, ամենաբարձր պատիվը, որ գրնան դա հերոսիմը, ժեներալիմը, քյուդարարիմը, նահատակիմը, այդ բարձրակույն խաչն է, Վիկտորիայի խաչը կամ պատերազմի խաչը։ Եվ նաև անշուշտ գիտենք, աշխարհի մեծակույն իրեր օգնության, բարեկոր ձագարման, ավանդ դժվարության, սովի, երկրաշարժի, բնական աղետի, պատերազմի ադեն, երբ օգնություն պետք, երբ վիրավորներ կան, Գարմիր խաչն է, միջազգային Գարմիր խաչը, որ նույնիսկ անունք, որ խաչին չեն ավնդար, բայց իրեն գալ ունին, և խաչին հետ նաև անշուշտ մահիկ կամ աստ կամ ուրիշ անուններ ատրած են, որ քիչ մի իրենց գրոնք են հալ պարավորվի։ Բայց Գարմիր խաչը այսօր բոլոր աշխարհի մեջ ամենաշատ տարածված աստեսակ օգնության, շտաբ օգնություն բերող, հիվանդանոց հասցնող նշանն է։ Բայց իրականի մեջը խաչը անարգության նշան է, քերության, բարդության, մահվան իրական նշան մնե խաչը։ Քերիմը հռոմեացիներուն ժամանակ շատ չղայնացավ, գերեվադերը շատ գներ, զինքը գծեր կամ գերագուր չէր դար, նավոք չէր դաներ, որ մատ չղայն նոբայի մեջ իր դերը սպանեց։ Եվ ամիջապես հռոմեացիները ճամփուն եզերքը 500 հատ խաչ շարեցին, և ամեն մեկ խաչի վրա մեկ հատ քերի տրին, որ ժամերով չարչարվի է մերնի, մեկ հոգիի դիմաց 500 հատ քերի սպաննեցին, որտև քերիները իրենց համար մարդ չէին աշվեր արդեն։ Բայց խաչը անարգության նշան է, բադիժի նշան է, և այդ ձևով իրենք ձևով իրենց վրեժը արին, ասխեղջ քերի են, որ իր դերը սպաննեց։ Բայց խաչը նույն ժամանակ այսօր աշխարհի շատ մի երկրներու մեջ եկեղեցիներու մեծ եկեղեցիներու կմպետը կամ ջագադին վրա տրված է որպես հաղթության բաշտամունքի քրիստոնեության խորհրդանիշ նշանը։ Հիշեցնելու համար, որ փարաց դերը, փարաց իշխանը անոր վրա մերավ։ Խաչը անարգության գործիք է, բադիվ չէ, բայց Հիսուսի մահը խաչին թիրքը փոխեց, խաչին թիրքը բարձրացուց, և Հիսուս մեզ ամեն մեկուն համար առանցին առանցին առնեք, ոչ թե մարդկության համար, մերերը, կացերը, ոչ, այս օրդուն հաշվե, որ քեզի համար, ինձի համար Հիսուս անարգ խաչին մահով մերավ խաչին վրա,
Kaç amoti nişane, gisamer, jamerov, kaçın vragı çarçarvin, manovat merhisusi barakayın, jamerov timatsı geçen, şırtunk şarjetsin, hıntatsin, zağretsin, anarketsin, ammen sevo uzetsin, Hisus'u hokebe salın gel, marmine çınçelen verçe, vol Hisus tezak mı zıhça, gam husahadi, yav sarten yas, barabi denge gazem, pam mıça asıga, inçkilla, inci kıtatsek yerpek. Hisus asoramare gazer, inzi hamar, Mezme amem ve gunamar. Haçı, şahat hasarak imaslov ikolzat ve ensor tışbak taparnayev mer aroliyah kosak tutyan meç. Aysinken, yef vor naik gimme vor pazmasbağe, çorsink zavaguni, yef şat hoknadze dan korzen, haçıs asigaya gisen. Yete amusine çırayine, gam gıxime, gam dunuşat tram çiperer, asim haçısı. Anşuşt amusinal irgunoçe gırna haçını gadel, yete kiç mi dunuşat makur çibayer, gam uzat çamanaga, uzat dever yerenet çigırnar ıngeranal. Gam yete dunim meçe zer mıga, gam yete hivant mıga, teraç manuk mıga, megaga, mek sen asiga mer haçını ençünek bididanink. Sürt kirkemezi gıxosi, Ոչտե խաչերու մասին, այսինքն քանի որ դակնաբի մեջ ես, քանի որ անկորձ ես, քանի որ ամուսինը թերս է կամ գինը ձույլ է կամ ինչ որ է, Շուբքիրքը մեզի գխոսի մեկ խաչի մասին, ոչտե խաչերու մասին, եվ ադիգա Հիսուսի խաչն է, մեկ խաչ, Հիսուսի խաչը, որ գրնա մեր վիճակը, մեր ներգան, մեր աբական, հավիտենական աբական փոխել, ապահովել, եթե այսօր Հիսուսի խաչը որպես մեր փրկության միջոցը կործանձենք, Հիսուսը որպես փրկիչ ընդունելով, Հիսուս խաչին վրա մեկ, խաչի վրա մերավ, բոլոր մարդկության փրկության համար, ով որ ուզե գրնակալ, ինչ ասկե, երբ որ լսե, երբ որ ուզե, գիշերը, ծորեգը, առանցինը, եկեղեցի մեջն է, փողոցն է, երբ որ մեկը գան չէ, ասե ով դեռ փրկեզիս ես մեղավոր եմ, Ադ Հիսուսը, որ 2000 դարաջ խաչվեցավ, ադ խաչին զորությունը գմնա այսօր իզորու է, այսօր գրնաս, կեզի չիս էր ժամատրություն ար, այսօր 3000 հոգի արդեն թիմեցին, կոտան լեցվեցավ, վաղը նորեն փորձե, եթե գրնաս ինձ հետ գապվիր ինտերնետով, թերևս անունդ կարծանակրեմ քովս և գրնամ քեզի ալ փրկություն կարել։ Ով որ գան չէ, երբ որ գան չէ, դեր փրկեզիս ես մեղավոր եմ, Հիսուս հոսը հիմա փրկելու պատրաստ է, Եթե մեկ հոգի գա, որ դագավին Հիսուսը փրկիչ ընդունած չէ, աստրայան տուսմի էլլար, հիմա նստած տերդ, կարոզին շարնագությունն ակեզի կարևոր չէ, ում մեղավոր ես Հիսուս փրկիչը, Հիսուսի խաչին վերակադարած կործը մեզի փրկություն, աստուզու այդ հաշտություն, հավիտենական կյանք, հավիտենական ուրախություն, հավիտենական երկինք կբերե, մեկ խաչին հավատալը խաչյալը մեր սրդի մեջ ընդունելով։ Խաչին պատկամը ամենն առաջ սիրո պատկամը, աստված մեզ գսիրե, իր սերը, որ մեր վրա ունեց, հայտնեց, աստված կրնարսել գխերջամ ձեզի, ամեն միջոցներ դվի, դուք չարը ընդրեցիք, դուք կացիք ատ սադանային, կես սադանային հետը կործեցիք, անոր ճամփաները մոլորեցաք, ժամանակավոր զվարճություններով համար հավիտենական պարկեն զրգվեցաք, սորի ինչ կրնամ են էլ ձեզի համար, ավելի պամը չեմ են էլ, եթե աստված ավելի պամը չն էլ, մարմիմը պիտի չար տարաներ արջե, որ Եթե ասանգանն էր, եթե անանգանն էր, եթե երկու անգամ Տեր քարոզ մը դիգնեի, եթե արտրացի սաուր մինձի Տեր տիկտար գաբաշխարեի, մեկ անգամ լսերը գպավե մեզ պատասխանելու համար, և ես վստահ եմ, որ չգա հայմը, որ ոչ թե մեկ անգամ, այլ 1000 անգամ, 3000 անգամ, 30000 անգամ Հիսուսի անունն ա լսած է, փրկությունն ա լսած է, խաչին ինչ լանն արդ գիտե, խաչը սիրելներ թուրսե միայն երևույթ չէ, ադիգա լավ հարկանքի նշան մնե, Փնավ արկելք չգա, փնավ սխալ պամը չէ, բայց մարդիկ խաչը գհանեն, հետո գհայոյեն, խաչը գհանեն, հետո գխմեն, խաչը գհանեն, հետո նգարմը գհանեն, որ խաչելին էդ փնավ չի հարմարիր։ Աստված զավեր չլար, աստված նշաններով, արդակին երևույթներով չի գաշարվիր։ Իրական խաչյալը գսիրես, սրդիտ մեջ ընդունե այդ խաչյալը, որպես քու անձնական փրկիչը։ Ունի մեջ, դամը մեջ, հին բահարան մգար, որ անգում մնետած էին, անոր մեջը աղդոտին պաներ գտնեին, երբ եմ անցնորադեն գիտց մնագզարնեին բզդիկները, որովդև իպր պանի չի գող հինցած բահարամը ադ անգունը նետած էին։ Որմը պարեգամը ադ դունը այցելեց, և
Antisel ucamanak, Turseller ucamanak, ne etsa hondela, trangonu, balinda gaz baharanı ya. Mek ne vaçkov, danderoş irparagamini sav, kidesi sav, sıga arjekavor baharan mene. Yergu yere karı darva baharan e, şat arjekavor baharan e, asor hoktar. Dander ne irparagam ne havadats, masnaket perin, noroketsin, makretsin, yev, Adiga yagav dunin ammenen badvavor arargan martik bukayn aitseleru surç bukayru paysna yev as yergu har yere kar darba hanutyu unetsov tankarani arjek unetsov baharan eti daru vor andeghe mahvan yev andesveru tadabardu vazir. Aysor der Isus Kristos mezun am megun jisht atpes gvarvi. Aysinken pergicin aç gbetke որ խեղջ ինգած մեղավորիմը մեջ Քրիստոսի հարսը դեսնա, երգինքի պնագիչը դեսնա, աստուծո սուրպը, աստուծո զավագը հավադացյալը, պրգված, պոխված, ուրախ, մակուր, գոգիկ, երանելի, երջանիկ, անիգա գարենա դեսնա, Հիսուս ամեն մեկ մեղավորի մեջ աս փոփոխությունը գտեսնա, անորամար Հիսուս աշխարհ եկավ, մեղավորը փնտրելու և փրկելու համար, որպեսզի մեզ սուրպ Ne, mes astuzo arçev nergiatsine vor bes havadarim zavakma. Vor tjochki pohan yergink yerta. Haviden agan par gankin masnagits tarna. Ayn varganen yer por inke khachyalin gtime vor bes megavor yev gese ovder. Shnoragalem vor imdagas khachin vram yer. Yes an megavorem gntunim ku pergutyunet ge havadam kezi. Aniga gellanor stertsvatsma yev Hisus anoramar khachvetsav. Որ մեղավորները փնտրե փրկե եւ աստուծո հետ հաշտեցնեն։ Երկրորդ փրկվելը վերջը Հիսուս մեզ գուզե ամեն օր նորոգել, մաքրել եւ սրբել։ Այսինքն մեկ կործմ ընելով չէ որ մեկը ստորակրություն գտնե, հիմա ես եկեղեցի անդամ եղա, վերջացավ հետո ուզածս կնեմ ոչ։ Երբ որ մեկը խաչյալը գնտունի սրդի մեջ, անիգա նոր ստեղծված կլա։ Հիներ անցան ամեն բան նոր եղավ, ամեն բան նորը նոր Հիսուս այսօր մեր մեջ է։ Մեզի համար խաչվող Հիսուս այսօր մեր մեջ ներկա է։ Աստուծո ուզած թիրքին մենք պետք է բարձրանանք։ Այսինքն խաչյալը ընդունելեն յետքը նաև պետք է մեր գյանքերը, մեր սրդերը, մեր հոգիները միշտ բակուրմայինք։ Այսինքն աստծո հնազանդ լինենք, այսինքն սուրբ լինենք։ Ձեզ գանչողին պես սուրբ երեք։ Աստիկա եթե ուրիշ տեղ մը կրվի գսենք, ինչպես մարդ և գանչող սուրբին պես Հիսուսի պես մենք սուրբ կրնանք լալ, այո։ Անկան սուրբ կրնանք լալ, որ պատմություններ կան, որ պատմված են, որոնք իրական են, որ մարդիկ, երբ որ այդ մարդուն հավատացյալին հանդիպած են, անոր խոնարհություն, անոր բարձություն, անոր սրբություն, անոր այդ զոհողությունը տեսնելով իրեն հարցուցած են, ինչպես անցյալ շաբաթ լսեցինք, «Մարոն, դու Հիսուսն ես, դու Հիսուսի զավակն ես»։ Ամեն հավատացյալ, մեզ մի ամեն մեկը, ամբես պետք է ապրի, որ մարդիկ ասեն, «Եթե Հիսուսոս լար, ասանք պիտի խոսեր, ասանք պիտի լիներ»։ Մեկը քեզի սխալ բան մսավ, քեզի ձաղրեց, նախադեց, ասելու ձև կա, ասանք գնելու ձև կա, անմիջապես դիմացելու ձև կա, տունալիր դգարությունը գտես, տուն իրեն գնաս կայդարա գնել, մարդկային բնական ժեստեր են ասոնք, բայց ճշմարիտ հավատացյալը, ինչպես Հիսուս լուր գեցավ, ապտագեցին, թկեցին, ձաղրեցին, նախադեցին, բայց պերանը չի պացավ, պերանը չի պացավ, ոչ խարի պես թույլ տվավ, որ զինքը մորթեն, եվ պարկ աստուծով որ թույլ տվավ, եթե Հիսուսը սեր գեցեք կպավե, ստոպ, դուք շատ անգիրտ մարդիկ եք, շատ ինքնահավան, ես եկած էի ձեզ փրկելու, չեք ուզեր, տժող կացեք, մարմի մե պիտի գրնարսել, ինչում ես տժող կրկեցիր, մեղքին վարձկմահ է, քու արդար բադիժըդ ադիգա է, աստված գորոշ է, մեկը չի գրնար հագատարձել, բայց աստծո սերը հոս է, որ տժողքի տադաբարդված, աստուծո մեջ հրացած, աստված չի գա ասող, աստուծո հայոյով, ձավրով, նախադով, խնդացով, ամեն մարդ գրնա, մեկ վարգանի մեջ փոխվին ինչպես խաչին վրա ավազակը, երկուքն էլ ավազակ են, երկուքն էլ ոճրակորձային, երկուքն էլ խաչին վրա ըսկիսպը գհայոյեին, գձավրեին, գնախադեին Հիսուսը, հետո մեկը հանգարց, խելքի եկավ, որ մենք մեր հանցանքին համար հոսենք, մեր արդար բադին, բայց ասմարդը սուրբ գերևագոր, բարի մեկը գերևագոր, ասի ուրիշ տեսակ մեկն է, և թարցավ հազիվ գրցավ խոսիլ, դեր,
Հիմա առաջ գծագրեր գնախադեր, որ իբր թե իրենց պես փողոցեն սրիգամն է կավլիցի, հիմա դեր աստված հիշեզ իշ կու թակավորությանդ մետ, մեկ խաչին վրա կանված պիտմերն է լովի թապենզինքը, ինչ թակավորություն, ասը սիրելիներ հավատքը, մեր նող Հիսուսի մեջ, դգար զարնված, նախադված, վրան տկած, մադրված, գիսամերկ, ատ Հիսուսի մեջ դեսնել երգինքը երգիր ստեղծող աստվածը, լույսը լա, լույս եղավ, ատ Հիսուս այսօր հոսե, խաչին վրա է, մեզ պրգելու համար, բայց խաչեն իջած հարություն առած երգինքը մեզի կսպասե, զինքը հուսախապ չնենք, իր ժամատրությունը, մեր ժամատրությունը թողլա, հարկենք Հիսուսը, շնորհակալ ենք իրեն, և եթե Հիսուս հիմա կա, աստղը թող բարբվի, բոլոր եկեղեցիները թող բարբվին, բոլոր աշխարհը թող բարբվի, երգինքի մեջ դեր գրա բոլորին, եթե 7 միլիարդ մարդ աշխարհի այսօրվա բնակչությունը, բոլորն էլ ձունգի կան, կամ իրենց նստած տերսեն, ով դեր պրգեզիս, Հիսուս գաղաչեմ, թուն խաչվեցար ինձի համար, իմ մեղքերսները, կվարյունով ըտլվա, ոչ հերթի հարց կա, ոչ կաշարկի հարց կա, ոչ սպասելու հարց կա, ոչ հիմա նոր արյուն պիտի բերենք, այդ արյունը լմնցավ, այդ արյունը հավիտենական սուրբ ուխտի արյունը, այդ արյունը կպրգի ամեն մեկ մեղավոր, եթե միայն հավատաս, եթե միայն աղաչես, եթե միայն խնդրես, եթե միայն ասես, ով դեր պրգեն։ Աստուծո ուզած թիրքը մենք պետք է ընդունինք և մեր հոգևոր կյանքի մեջ աջինք և բարձրանանք, միշտ մաքուր բահենք, աստուծո հնազանդ և սուրբ լինենք, բահարանը դունի արարգաներ հաջող կսրբեն, գմաքրեն, փոշիները գարնեն, գպայլեցնեն, աստուծո դարգուզե մեզ փրկել է յետքը, մեզ միշտ մաքուր բահել, հնազանդ բահել, անարատ և անպից բահել։ Հովհաննես առաքյալ իր նամակի մեջ երեք նամակներ են, առաջին նամակին երրորդ գլխուն երրորդ համարի մեջ կսե, ամենով, որ այս հույսը անոր վրա ունի, ինքսինք կմաքրե, ինչպես անիգա մաքուր է։ Եվ հոս ստարցյալ կսե, առաջին գլխուն մեջը, եթե լույսի մեջ կարենք, ինչպես անիգա լույսի մեջը, իրարու հետ հաղորդություն ունենանք, անոր որդուն Հիսուս Քրիստոսի արյունը, մեզ ամեն մեղքը կսրբե, այդ արյունը հիմա պատրաստ է, մեզ ամեն մեղքը սրբելու, լույսի մեջ կալելու, որպեսի գարնանք, աս չար, աս մութ, աս խավար, թեր վաղը ինչ միտելա չենք գիտեր, այդ աշխարի մեջ մենք կրնանք, քոհունագությամբ, ուրախությամբ, հավատքով, վստահությամբ, բարձությամբ, բայց սրդի մաքրությամբ, Հիսուս Քրիստոսի արյունով լվացված, խաչին վրա թափված արյունով, մենք կրնանք այդ դժվարությունները չենք կալել, իբր որ բալադի մեջ ենք, խրջիտի մեջ ենք, բայց բալադի պես կլա խրջիտի մեջ համար։ Երեք օր ուտելիք չենք կերած, դագավին գխորենք, որ այո, աշխարհի ամենեն համատամ ճաշը կերած ենք, եթե Հիսուս մեր փրկիչն է, մեզ առաջնորդ է, առանց Հիսուսի արյան ոչ մեկը կգրնա սուրբ կյանք ապրիլ, մենք ամեն օր պետք ունենք այդ արյան և այդ արյան պերած սրբության և հավիտենական կյանքին։ Հիսուսի արյունը կփրկե, Հիսուսի արյունը կմաքրե, նաև Հիսուսի արյունը մեզ կմաքրե, Հիսուսի խաչը մեզ կպատրաստե ծառայության։ Անցնական փրկությունը շատ լավ է, հավիտենական կյանքը ընդունեցինք, հիմա ուրախ ենք, սիրտս ուրախ է, Հիսուսի հետ կկալեմ, երբեմն կցատկեմ, կձապարեմ, շատ խանդավար եմ, ամեն բան շատ լավ է, այո, բայց նաև ծառայության շրջանը կա։ Ամեն հավատացյալ գոչումները դարբեր են, մեկը երկիչ է, մեկը քարուզիչ է, մեկը հեղինակ է, այդ բոլորը դարբեր են, բայց ամեն հավատացյալ կանչված է հոգևոր ծառայությամբ, Հիսուսի խաչը ամեն օր վերցնել և կալել, Հիսուսի հետևիլ, Հիսուսի հետ կալել։ Խաչը նաև խոնարհության նշան է, Հիսուս խոնար էր, ինձ մեզ օրվեցեք, հեզ եմ սրտով խոնար, եթե բոլոր դիեզերքի մեջ մեկ անձնավորություն բիլելա, որ խոնարելու պատճառ չունի, բայց չէ խոնարի, անա Հիսուս ինքն է, դերերուն դերը, թագավորներուն թագավորը, ստեղծագործ աստված, հավիտենական աստված, եթե գրնա իջնալ և խոնարը լալ, և հեզը լալ, և հոժարիլ, որ մեկը ապտակ սարն է, կիցիրով զարգավ, միսունալ թարցնը, այդ Հիսուսը այսօր գուզե, որ մենք էլ իրեն պես, երբեմն մեր արժեքը չգիտնան, երբեմն մեզ ձաղրեն, նախադեն, հա, ժողովի գերտասկոր աբաշխարերս, ինչպես որքան գուտան ամսական, անունը սալքերը պան մգար կատրեն, մի հավադակ, մի աստվիկ, դագնուվրա մի լակսերներ,
Hırcaçek anons vor abaşkarutçunu, hoke vor genki gıcak rengi nakaden, anons verçi şat, şat keş bilirler, şat budan kavar bilirler. Menk betke anons omer avoteng, anons orinagir lang, yete betke zomba henk, lang, takantzenk, yer pek çisek, atmartun yeresun enkem gançeci çek aval kobe bidi çertum. Min çe vor gam ink merni gam tun merniz, tun yes bardaganek, merhavada anhavad, Haçı anar ko paregam nerun, aska geç nerun, traci nerun, korza geç nerun, vgayel mer hoskov, mer gankov, mer makrutçamp, mer konarutçamp. Hisus ink konar er, güzer vur aşağı gertner na konar ilan. Tok zahren, haçı mi çıker? Martik zahren mez, yet desnen, vur haçı menk çenk girer. Anaden menk zahreli gillank. Եթե մարդիկ դեսնան, որ մենք իսկապես խաչին հետևող ենք, խաչյալին հետևող ենք, խաչը մեր սրդին վրա անոր գյանքը գաբրինք, կհարկեն մեզ։ Գնախադեն, երբեմն գծաղրեն, երբեմն փամ եղավ գիսեն, ասենք ծևեր գնեն, բայց իրենց սրդի մեջ գիտեն, որ հոն փամ մգա, որ իրենք չունին։ Բայց եթե մենք գսենք, որ ես փրկված եմ, աշխարհած եմ, բայց մեզի դեսնան դեղերու մեջ, որ հավատացյալին չի վայրել, խոսակցության մեջ, թիրքավորումի մեջ, փամը գարտալով, փամը տիդելով, որ հավատացյալին չի վայրել, անադեն է, որ մեր հավատքը գծաղրեն, գսեն, աշխարհած եմ, ես կզմի ավելի բարեբաշտ կերև եմ, որ ես ավելի լեզուս մաքուր եք անտետում, ուրեմն շատ զգուշ լինակ, որ խաչը իր ձանրությունը, իր սրբությունը բահե մեր յանքի մեջ։ Խաչը գրել, միսյոնար մգար, որ ապրիգե կնաց և վիճակները դեսնել են վերջը, աղոտեց և ասավ, ես իմ ուրախությամբ իմ գյանքը սկուդամ, որ ջամպամը էլլա, մարդիկ գոխելով վրայես անցնին և Հիսուսի կան, և Հիսուսը կդնեն որպես պրգիչ, ան որ Խաչյալին գյանք իր սրդի մեջ ունի, ասանք խոնար մակուր գլա, հոժար գլա, որ ես բարգիմ, ամեն մարդ վրա ես թողանցի թող գող է, բայց Հիսուսը թող որպես պրգիչ ճանչնան, բայմանը անց ուրանալ է, անց ուրանալ աշխարհային պապակներու, աշխարհային վիճակներու, այսինքն չի պնդրել, որ ինքը պետք է հարկանքի արժանի լինա, պետք է բծծնեն, ինքը պետք է իրանունը հիշեն, ասինչ տեղը, ոչ, միայն Հիսուս պարավորվի և մարդիկ աբաշխարեն։ Մեկ հոգի, աստծո խոսքը գսե, բոլոր աշխարեն ավելի արժեք թանկագին է աստծո առջև, մեկ հոգի։ Այսինքն եթե տուն մեկ հոգի գրցար պրկության էր աշնորդել, աշխարի բոլոր ոսկի հանքերեն ավելի հարուստ եղար, աթամանտի հանքերեն ավելի հարուստ եղար, ուրեմն աստծով մեր արժեչապերը փոխենք, այո ապրենք, լաբրենք, քեշ ապրենք, այդու երկրորդականը։ Կարևորը հոգիներ պրգվին խաչյալ Հիսուսը որպես պրգիչ ճանչնան։ Այսօր գոչ կամ եզմեմ եմ եգուն, որ մենք մեր խաչը վերցնենք, Հիսուսի հետևինք, ուր որ երտա, ուր որ մեզ գրգե, իր պարկին համար, ոս երկին պարերը գան, որ գուզեմ ծեզի գարտալ, աս երկարանի մեջ աս երկը, գսե օրմը գկալեի կյուղի ճամպան, օդարմը դեսա, որ գերտար, ձաներ խաչմը թրված էր ուսին վրան, զոր գգրեր համպերությամբ, պրգիչ էր կուտով կկանայի իրանոր, խաչը ար եդևես եգուր գսեր ան, ինչով փոխարինեմ գարելի է աստեսակ պրգիչմը, զոհվող սերմ ունի բոլորը աննման, ըսի հիմա ենք Հիսուսի գխոսի, աս երևույթ եմ վեր, դեր Հիսուս ինք անունս կանչեց, դեսա վիրավոր իր ձերկեր, ինգա ոտկերուն ամոց իստացկեց, նախադինք անգը գրեր։ Երպսի Հիսուս խաչըտ ես գրեմ, խաչ մտրվեցավ ճամպուս վրան, նույն խաչներ զոր գրելու վախցած եմ, և նեդած մորցած էի զայն։ Խաչս բիդնանի մինչև տակը հայտնվի, մինչև հասնիմ ճամպուս վախճան, մեր աչքեն արցունք պիտի սրպվի, ապրինք դերոճը հետ հավիդյան։ Երան այսօր ամեն մեկս մեր ուղ տնորոգենք, դերոճը հետ հավիդյան ապրելու պատրաստ լինենք, Հիսուսի խաչին կալով պրգվելու համար, Հիսուսի խաչը ամեն օր գրելով, անոր արինով մաքրվելու համար, Հիսուսի խաչը գրել, ձարայելու, վգայելու, իրենը սպասելու, որ շատ մոտ ադեն են բիդիկա, իմ պապակս, իմ աղոտքս, որ աշ ժողովուրդը որ հոս է,
Եվ լիպանանի ժողովուրդը, եւ հայ ժողովուրդը, եւ բոլոր աշխարհը դերը ճուզեր որ մեկը գործվի։ Մարդիկ երբեմն գիտեք աստուծո դեսքում սուտ անունը գախածան, որ իբր ինքը որոշած է, ասիգա ճոխ թողերտա վերջացավ, ուզենիստուն անգամ թողաբաշխարը, ուզենիստունատ եկերեցի թողնե մարմին այրվելու դա միջնտունի միրան։ Դերը ճուզեր, սիրելի աստված սուտ չի գնար խոսել։ Դերը ճուզեր որ մեկը գործվի։ Հավաբար ամենը աբաշխարության կան։ Այսօր ես չեմ անտիված մեգուն, որս է, ես աբաշխարեցի, աղոտեցի սրդանց անգեց, ինձի կիշեր ասան, որ ճարաբի մի հոգնիր դղաս։ Ե աբաշխարեցնի, սուրբ կյանքա բրիսնի, բոլորը ստացված գեղեցի ին վրա կրեցնի, ինչ որ ալենես, ամեն որ թերտիկ ապաժնես, ծանգիս վրա չի գաս, տժող բիդարտաս, կնակիչ մը, բարեցատկե, ինչ կուզեսերը, որդև տժողքի ծանգի մեջ ես, ոչ սիրեններ։ Երբ աստված կսե դերը չուզեր, որ մեկը գործվի, թուն ես իրավունքչուն ինգ սերու, ես ինչ գիտնամ, գերեմա ուրիշ ծանգի վրա անունս, ուրիշ ծանգ չի գա։ Աստված այո, իր ամենակիտության մեջ գիտե, բայց իր գիտնալը և ուզելը բոլորը վինդար պերպաներեն։ Այսօր, եթե մեկ անձեր գան ավելի, որ Հիսուսը որպես փրկիչ ընդունած չեն, դեր Հիսուս կուզե, որ թուն քո սիրտը իրեն դաս, խաչյալ Հիսուսը քո փրկիչը դնես, և մեծ օրհնությունները հիմա կվնեգը սկսին հավիտյան շարունակելու համար։ Ամեն։ Ով ձեր, փառք կուտան քեզ այդ մեծ սիրունաց ու հապերության, այդ խաչին համար, որ թուն համցնարիր մեզի վերս, դգար, ինգած, մեղկերու անցանքնորու մեջ մերած մարդոց համար։ Փառք կուտանք, որ թուն խոնարեցար, փառք կուտանք, որ թուն զոհվեցար, որ մենք հավիտենական կյանք ժառանգենք, կխնդրեմ, որ այդ զոհվությունդ մեզ մեղող և մեգուն համար, հոսք գտնվող, աշխարհ ամեն տեղ ծրված, մեր ընտանիքները, մեր ազգը, բոլոր մարդկությունը, ոե մեգուն համար այդ զոհվությունդ բարապամ և աջլնակ, խնդրեմ դեր, որ այսօր Սուրբ Հոգին համոզե անաբաշխարները աբաշխարության բերելու և հավատացյալները իրենց ուխտը նորոգելու, որ խաչյալին կյանքը ապրինք, խաչը առնենք հետևինք քեզի, որպեսի մարդոց օրինակ լինենք, որպեսի արժանի լինենք երկինքի թագավորության, որպեսի լեցուն ձեռքերով քեզ դիմավորենք, որպեսի թուն կործես հոգիներու մեջ, մեկը չգործվի, հապա ամենը շատերը աբաշխարության կան։ Խնդրեմ դեր, որ թուն մեզ արձակես աս հոգիով, որ խաչյալը մեր փրկիչ ընդրենք, խաչին կյանքը ապրինք, հոս քիչ մադեն, որպեսի հավիտենական փառքի մեջ, քու երեսդ, քու ներգայությունդ, քու սրբությունդ վայելենք հավիտյան, այդ փառքեն մեկը բագաստող չլինի այսօր հոս գտնվող աստծո ուրդեն, քու փառքիդ համար։ Ամեն։